պատրաստվում է, այսպես ասած, արբիտրաժ դիմել Հայաստանի կառավարության դեմ, հստակ հստակ չեն ասել, բայց իրենց հայտարարությունը ենթադրում էր այդպես, որ վեճ կա, որը կարող է լուծվել միջազգային դատարանում, ձեր տեսակետը կուզենք ասել շնորհակալություն։ Հայտարարությունը իհարկե լսել ենք եւ կառավարությունը համապատասխան քայլեր իրականացնում։ Ինչ շանսեր կան, որ այդ նաև իրավական այս գործընթացի հետ կապված, եթե կարող է լինել ռիսկ արբիտրաժային գործընթացի գնալ, ապա կառավարությունը, իդեմիս նաև արտադրության նախարարության, պետք է համապատասխան իրավական անբավարարությունը կարողանա պաշտպանել։ Ձեր տեսակետը ստեղծված իրավիճակի վերաբերյալ կներկայացնեք, հայտնի է, որ քննական գործ է հարուցված, փորձակնություն պետք է լինի, բայց միաժամանակ Լիդիանը պնդում է, որ պետք է ճանապարհներ բացվեն, իրենք իրենց աշխատանքը շարունակեն։ Ձեր տեսակետը։ Քննական գործը ընթանում է եւ գիտեք նաեւ, որ ներգրավված է միջազգային փորձագետ, որի համար կառավարությունը հավական գումարներ է տրամադրել եւ կարծում եմ նաեւ Լիդիանի ներկայացուցիչները նույնպես ըմբռնումով պետք է մտնեն, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը քայլեր է անում, որպեսզի առավելագույն ռիսկերը գնահատի, կապված փորձակրնական գործընթացի, որտեղ ես մի անգամ արդեն նշել եմ, բնապահպանական փորձակրնության օրենսդրությունը եւ գործընթացը Հայաստանում ըստ էության եղել է այդ փաստաթղթերի շրջանակներում ուսումնասիրություն եւ այն հետազոտությունները, որոնք որ իրականացել է Լիդիանը տարբեր միջազգային եւ տեղական ինստիտուտների հետ, այժմ այս քրեական գործի շրջանակներում պետք է ուսումնասիրվեն արդյոք դրանք ճիշտ են, թե ճիշտ չեն, համապատասխան իրականությանը, թե ոչ, կարծում եմ բոլոր կողմերի համար էլ ընկալելի պետք է լինի, որ այս գործընթացի ավարտին կունենանք ավելի պատճաշ տեղեկատվություն իրավիճակի վերաբերյալ։ Տեսեք, պարոն Գրիգորյան, հիշում եմ, որ քրեական գործը հարուցված նախաքննությունը ընդանում, այսինքն իրավաբաններն ավելի ամենի գնահատականը կտան, բայց այս փուլում թերևս ինչպես է գնահատում, դուք ինչպես եք բնորոշում Լիդիանի նման հայտարարությունները, որը շատերի կողմից գնահատվում է որպես նաև սպառնալիքներ, այսինքն փորձում են Հայաստանի կառավարությանը շանտաժի ենթարկել, սպառնալ, որ այ բացեք ճանապարհները կամ չգիտեմ միջամտություն ցույց տվեք, հակառակ դեպքում մենք միջազգային դատարանին կդիմենք եւ Հայաստանը կպարտվի։ Ես կարծում եմ Հայաստանի Հանրապետության հետ ոչ մեկ սպառնալիքի ներածվում չպետք է խոսի։ Դուք ինչպես եք գնահատում, ես դա եմ ուզում հասկանալ, ինքնին երևույթ այն հայտարարությունները, որ կարող ենք դիմել, որևէ մասնավոր կազմակերպության հայտարարությունները։ Ես կարծում եմ, թե ես պետք է մեկնաբանեմ, որ որևէ մեկը Հայաստանի Հանրապետության չպետք է սպառնա։ Պարոն Գրիգորյան, միջազգային փորձը ինչ ցույց տալիս նման դեպքերում, ընկերությունը դիմելով միջազգային դատարան, ինչ շանսեր ունի եւ մեր պետությունը ինչ վնասներ կարող է կրել միջազգային փորձուզիտ, ինչ է այդ առումը ասում։ Միջազգային փորձը տարաբնույթ է, իսկ լինում են դեպքեր, երբ որ տնտեսվարողները շահում են, երբ որ իրենք այդ արբիտրաժային համակարգը գտնում են, որ իրենց արգումենտները բավարար չափով հիմնավորված են, լինում են դեպքեր, որ պարզվում է, որ այդ հիմնավորվածությունները բավարար չեն, եւ բացի դրանից կա պետության իրավունքը իր քաղաքացիների համար քաղաքացիների կյանքին, առողջությանը, շրջակա միջավայրի պահպանության գործառույթը իրականացնում, սա նույնպես իրավունք։ Իսկ եթե Հայաստանը ամեն դեպքում, եթե դիմեն արբիտրաժի եւ Հայաստանը պարտվի, որքան գումարի մասին է խոսքը, որ Հայաստանը վնաս կգրի եւ արդյոք դա ինչպես պետք է Հայաստանը դա կարողանա մուծել։ Ինչո՞ւ կարող եթեներով արդյոք պատասխանել։ Իսկ դիմելու դեպքում հաղթելու շանս ունի Հայաստանը։ Միանգամից չմտածենք այսպես, որ դիմելու են եւ հաղթեն։ Նայեք, բոլոր հարցերը, որ ինձ տվեցիք, եթե հարցերը չեմ պատասխանում, որտեղ դա գործընթացը, որը ունի տարբեր զարգացումներ։ Ամեն դեպքում չեք դիտարկի երկու սցենարներն էլ, որ դրա համար նայեք, սցենարները համար դա կոնկրետ գործընթաց կա, իրավական կարծիքի ձեռքբերում, որը որ իրականացումը տարբեր դատական եւ արբիտրաժային գործընթացների ներքո, որը որ զբաղվում է կառավարությունը, որը զբաղվում է արտադրության նախարարությունը, դա գործընթացը ու իրականացումն է։ Այս գործընթացի հետ կապված արդյոք հնարավոր է, թե ոչ, հնարավոր է տարբեր սցենարներ։ Կան իրավական այն ամուր հիմքեր, այսպես հիմքերը, որոնք ունի Հայաստանը չպարտվելու համար, դիմելու պարագայում։ Պատկերացրեք, խոցելի են դասարանը։
չեմ կարող պատասխանել այդ հարցին, որովհետև դուք ինձնից հարցնում եք հարցեր, որ եթե լինի, եթե հնարավոր է, ես ասում եմ, որ Հայաստանի շանս ամեն դեպքում ռիսկերի կառավարման պետք է, չէ՞, հիմքը կա, որ ներկայացնելով մեր, չգիտեմ, Հայաստանի հանրապետության կառավարությունը, Հայաստանի հանրապետության կառավարությունը իրականացնում է այն բոլոր պարտքերը, որի շրջանակներում պետք է ապահովի Հայաստանի հանրապետության շահը։ Ինչ քայլերի մասին է խոսքը։ Դա այդ իրավական գործընթացի հետ կապված քայլերը։ Չէ, գնանք, եթե կա ժման գործընթաց, բնականաբար այդ նորմալ է, որ այդ քայլերը պետք է արվեր, այդ այդ ասելու բան չի, այդ կոնկրետ հարցի մասին ենք մենք խոսում, էլի, կա շանսեր իրավական բոլոր հիմքեր ունի, թե կան ինչ-որ խնդիրներ, որոնք որ լուծվում են, կամ միգուցե, չգիտեմ, ճանգրած լուծում են, ճանապարհին են, դա գործընթացա, որը որ կառավարությունը իրականացնում է, կան թե չկան, դա գործընթաց է, չէ՞ ուզում, որ ես հայո կամ ոչ պատասխանեմ։ Պանդիկան, ամեն դեպքում կարծում եմ պետք է հաշվարկած լիներ կառավարությունը, որ էլի եթեով ամեն դեպքում պետք է խոսեմ, այսինքն եթե դիզայնը գնում է արտադրաժի, արդեն հաշվարկում է տարբեր բազմաբնույթ քայլեր։ Եվ թվեր ենք ուզում իմանալ, այսինքն եթե դիզայնը գնում է արտադրաժի, որքան է երկիրը ուզում թվերի իմանալ, որտեղ եթե հանկարծ Աստաշենի Հայաստանը պարտվի, այդ փող բյուջեից է գնալու, ու այսինքն մեր հաշվարկը, այսինքն այդ հաշվարկը պետք է չէ լինի, որքան է դուժում։ Ինչ է կուզում ես ասել, որ մեզ արբիտրաժը կհաղթեն կամ կպարտվեն և ինչ-որ X թիվ կլինի, ես չեմ կարող ասել դա։ Նայած ինչպիսի հաց են ներկայացնում, իրենց ներդրումների չափը ըստ իրենց տվյալների ունեք 500 միլիոն դոլարի չափի է, ըստ իրենց տրված տվյալների պաշարները, որտեղ այնտեղ հաստատված են, ոսկու և արծաթի մոտ 2.5 միլիարդ դոլարի չափ է, բայց այս պահին ես որևէ կոնկրետի կամարտ, որը որ դու կարգը կանում ես, ես ուղարկը չեմ կարող ձեզ ասել, դա։